Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Մարդիկ կան, որ մտածում են մեր ազգը քնել է։ Մարդիկ կան, որ մտածում էին մեր ազգը նիրհի մեջ է ու իրանք կարան քնած ժամանակ ինչ ուզեն անեն։ Եթե իրենք տեսնեին այն, ինչ ես հիմա եմ տեսնում, իրանք շատ կվախենային։ Կխնդրեմ մի հատ վիդեո անեմ, կներեք ինձ, Գավառում թողել են, ինձ թվում է Երևանում էլ կթողեն։ Անեմ բոլորս իրար հետ։ Ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր, խաղաղ ու կայուն է քո ապագան նոր, մի սիրտ միաձայն, մի հորիզոն, ուժեղ Հայաստան, քեզ նով ենք հզոր, հողը հարթուն է, հայերին կանչում է, հայկական ոգին թող վերածնվի, միասին կանգուն է։ Սիրելի հայրենակիցներ, նախ կուզեմ սկսեմ մի վկայությունից, որպես մեր ազգի ներկայացուցիչ։ Ձեզ տեսնելով, այսքան միավորված հայ մարդ տեսնելով, ես հասկանում եմ, որ մենք հասնում ենք մեր երազանքներին, համախմբան երազանքին, ու մեր երազանքը իրականացնողը ու այս աշխարհի ամբողջ փառքը մեր Աստծունն է։ Կուզեմ վկայեմ, որ մեր Տերը մեր Աստված է։ Աստված մեր եւ Տեր մեր։ Աստված մեր եւ Տեր մեր։ Իսկ մենք գործիքներն ենք։ Գործիքներն ենք աշխարհի ամենահին քրիստոնյա ազգի զարգացումը ապահովելու համար։ Եվ մենք այդ զարգացումը կապահովենք իրար հետ։ Իմ ժողովուրդ, բազմակի անգամ հավատացած եւ հավատը կորցրած ժողովուրդ։ Ես գիտեմ, թե ինչն է քեզ հետ պահում հավատալու մեր ապագա հաջողություններին։ Քեզ խոսք են տվել բազմաթիվ անգամներ, որ ունենալու եք ամեն ինչ, բայց չեն կատարել այդ խոստումը։ Բազմաթիվ անգամներ։ Երբեմն հասկանալով, երբեմն չհասկանալով, արել են քայլեր, որը թուլացրել է մեր երկիրը։ Քեզ թուլություն չի սազում, հայ ազգ, չեն կամակերպվելու։ Պատմական ամեն շրջան, երբ հույսը սկսել է խամրել, երբ մտածել ենք, էլ ելք չկա, ճակատագիրը մեր ժողովրդի որդիներից ընտրել է եւ նրանց նետել է ասպարեզ, որ փոխեն ընթացքը, ուղղեն մեջքը մեր երկրի եւ շարունակեն մեր հազարավոր տարիներ ձգվող անկասելի ընթացքը։ 10 ամիս առաջ, այն օրը, երբ մենք Սամվել Կարապետյանի հետ այցելեցինք Էջմիածնի մայր տաճար, ես ենթադրել անգամ չէի կարող, որ այսօր կարող ենք այստեղ միասին տասնյակ հազարավոր մեր հայրենակիցների հետ լինել եւ ազդարարել երկրում շրջադարձային փոփոխությունների սկիզբը։ Մեզ առաջնորդել է նախախնամությունը եւ մենք ենթարկվելով նրան արել ենք եւ անում ենք ամեն ինչ, որպեսզի բերենք այդ փոփոխությունը, որը մեզ այդքան պետք է։ Փոխվելու է առաջինը մեր երկրի վերաբերմունքը մեր ընտանիքներին։ Ընտրությունից ընտրություն չի, որ բաշխվելու է պետության կողմից փշրանքներ սեփական ժողովրդին։ Աղքատությունը վերջ դնելու համար Հայաստան վերջապես հոսելու է միլիարդավոր դոլարների
իրական ներդրումներ, իրական ներդրողներից։ Հայ մարդը պարապ չի մնալու, աշխատելու է և լավ է ապրելու։ Դրա համար իհարկե պահանջվելու է ժամանակ, պահանջվելու է քրտնաջան աշխատանք բոլորիս, բայց ես վստահ եմ, որ հայկական ամենամեծ կազմակերպություն ստեղծած անձնավորությունը Սամվել Կարապետյանը իր առաջնորդությամբ մեզ կբերի հաղթական այն կետին, երբ մենք հաղթած կլինենք աղքատությանը և կունենանք բարեկեցիկ երկիր։ Փոքր ժամանակ, երբ Տաշիրում էի բնակվում, մեր բակում մոտ 150 երեխա կար իմ տարիքային։ Հիշում եմ, որ ամեն շաբաթ մեր ընկերներից մեկին ճամփու ենք դնում օտար երկիր։ Եվ մեր բակը դատարկվում էր։ Այնպես եղավ, որ մի ընթացք ընդամենը 4 տուն էր ամբողջ բակից, որ Հայաստան էր մնացել։ Մեր երկրին իրապես, որպեսզի մարդիկ չգնան օտար երկրներ, պետք են աշխատատեղեր։ Մեր երկիրը ունենալու է 300,000 նոր աշխատատեղեր։ Որ մարդիկ մնան, աշխատեն գործարաններում, հյուրանոցներում, IT կենտրոններում, Հայաստանով մեկ, մեր և ձեր բակի ընկերները վերադառնալու են, աշխատանքով մենք բոլորս կհասնենք դրան, ինչին էլ հասել են շատ ուրիշ երկրներ, և մենք այդ երկրներից ոչ մի բանով պակաս չենք։ Փոփոխություն է պետք մեր երկրում տիրող մթնոլորտում։ Վիրավորանքը և արժանապատվություն ոտնահարելը թե համացանցում, թե համացանցից դուրս, պետք է վերանա։ Մենք այնպիսի ազգ չենք, որ մարսենք դա։ Դա պետք է չլինի սովորական։ Հարգանք, համեստ աշխատանք և ոչ թե փուչ հպարտություն, որը նման է գոռոզության։ Փոփոխություն է պետք առողջության և կրթության ոլորտում։ Առողջությունը նախընտրական նվեր չէ, դա պարտք է մեր երկրին, առանց այն էլ քիչ մեր ժողովրդին, պահել առողջ և վստահ եմ ներդրումների արդյունքում եկած հարկերից մենք կարողանալու ենք թույլ տալ մասսայական առողջության ապահովում մեր երկրում։ Հարևան երկրներից մեկում բարձրագույն կրթությունը այս տարի դարձել է անվճար։ Այն որ ասում է դարտերս քիչ էին, հարևան երկրում էլ բարձրագույն կրթությունը անվճար դառավ, դա է։ Վրաստանում երիտասարդները կարող են կրթություն ստանալ, համալսարան ընդունվել անվճար։ Դուք պատկերացնում եք 10-15 տարի հետո ինչ տարբերություն է լինելու հայ հասարակության և մեր հարևան երկրի միջև, եթե մենք արագ այդ նույն քայլերը չանենք։ Մեր քաղաքները ամեն տարի պետք է փոխվեն։ Այցելելով Հայաստանի շատ քաղաքներ, մենք մեծի մասամբ տեսնում ենք 80-ականների, 90-ականների կառուցած շենքերը, 80-ականների, 70-ականների։ Մեզ պետք է 21-րդ դարի քաղաքներ։ Եվ պետք է դա իրագործվելու է ուժեղ տնտեսական քաղաքականության միջոցով։ Մենք պետք է մեր անցյալի ստվերը չլինենք։ Մենք պետք է ունենանք բարձունքը ապագայի։ Նշաձողը բարձր դնենք։
մեր հայրենիքում մանր, մունր ռեմոնտներ անելու համար չի ստեղծվել Հայաստանի Հանրապետությունը։ Գալիս են, մի երկու հատ ռեմոնտ են անում ամեն քաղաքում ու գալիս են ասում են մեզ ընտրեք 8 տարի հետո երկրի 30%-ը թշնամուն հանձնելուց հետո աղքատությունը չնվազեցնելուց հետո ատելության մթնոլորտ ձերմանելուց հետո մի քանի ռեմոնտ են անում ու ասում են ընտրեք, արժի ընտրել դրանից հետո։ Նշածողը պետք է իրապես բարձր դնենք, պետք է հավատանք, որ մեր երկիրը կարա լինի զարգացած երկիր, որ այս ամենը չէ մեր երազանքների պիկը, ինչ մեզ փորձում են հրամցնել։ Համարձակություն պետք է ունենանք, համարձակություն ունենանք ուզենք ավելին մեր երկրի համար, համարձակություն ունենանք հավատանք մեր երկրի լավ ապագային և համարձակություն ունենանք բոլորով բերել այդ փոփոխությունները։ Սիրելի հայրենակիցներ, ընտրությունը մեկն է, փոփոխություն Սամվել Կարապետյանի հետ, թե լճացում, աղքատություն, անարգանք իրար հանդեպ ու վախ հարևաններից Փաշինյանի հետ, որն է մեր ընտրությունը։ Ընտրությունը պարզ է, ուժեղ Հայաստան ունենալու համար մեզ պետք է այդ փոփոխությունը։ Փոփոխությունը մեր պատմության այս ընթացքում կարող է բերել միայն մեր ապագա վարչապետ Սամվել Կարապետյանը։ Հավատացեք և եղեք Սամվել Կարապետյանի ընկերը Հայաստանում փոփոխություն բերելու պատմական գործում։ Իմ ձեռքերում մեր խորհրդանիշն է, մեր դրոշը, մեր մյուս խորհրդանիշը վտանգի տակ է այս իշխանության կողմից, մեր դրոշը մեր ձեռքերում է, մեր Արարատը մեր սրտում։ Շնորհակալ եմ